Բարի երեկո, եթերում արդ ֆոկուսն է։ Մայրաթոր Սուրբեջմիաձինը դարեր շարունակ եղել է եւ այսօր էլ մնում է հայոց հոգեվոր մշակութային Կարևորագույն կենտրոնն է։ Հայտնի է, որ Մայրաթորն ունի 6 նշանավոր ցանցարան, որոնցում պահվում են քրիստոնեական կարևորագույն սրբությունները. Նոյան Տապանի մասունքը, կենաց Փայտի մասունքով խաչը, Սուրբ Գեղարդը, Եկեղեցու մեծագույն սրբերի մասունքները, հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը ստեղծված հոգևոր մշակութային բացառիկ արժեքներ։ Մայրաթորի ցանցարանների գործունեության վերջին տարիների կարևորագույն ձերբերումների մասին զրուցելու համար՝ տաղավ որեն հրավիրել 마이라թոր Սուրբեջ մեացնի Թังգարանների եւ արխիվի տնորեն ասողիկ Աբեղա Կարապետյանին Աստված օգնական հայր Սուրբ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար հայրսուրբ արվեստն ու կրոնը հազարաւոր թերերով կապված են միմյանց՝ դարեր շարունակ աստվածաշնչյան պատումները յԵղել են արվեստագետների համար ողեշնչման աղբյուր, նաեւ աստվածաշնչյան կերպարները եւ թեմաները հիմք են ստեղցուցան յԵղել արվեստի գործերի ստեղծման համար եւ հակառակը արվեստի տարբեր ճյուղերի տարբեր դ ծառումներ, հա, լինի դա ճարտարապետություն, ղեանակարչություն, երաժշտություն, կազմել են ծեսի եկեղեցական, ծեսի բաղկացուցիչ կարևոր մաս։ Այսօր այդ կապը շարունակական է։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ ուրախ եմ, որ այսօրերին 안դրադարձ են կատարում արվեստի մշակույթի միջոցով հոգեվոր մեր կյանքին, որովհետեւ հոգևոր կյանքը ինքը աստվածային մշակույթն է եւ եկեղեցին դարեր շարունակ այդ աստվածային մշակույթն է կերտել ժողովուրդների կյանքում եւ ի մասնավորի հայ ժողովրդի կյանքում հաստատին ցրակելական սուրբ եկեղեցին։ Եթե անձը ապրում է հոգևոր կյանքով, բնականաբար նա շարունակում է առաջալ եւ հակառակ մեր կյանքում արկա բազմապիսի դժվարությունների եւ գոյութենական փորձությունների այսօր լ մեր ժողովուրդն ապրում է ստեղծագործ կյանքով եւ այդ ստեղծագործ առարչական կյանքի համար ինչպես նշեցիք բնականաբար հիմք է հանդիսանում անձյալի ժառանգությունը ոչ միայն ազգային ժառանգությունը այլեւ համամարդկային մեր դեպքում կարելի ասել համախրիստոնեական ժառանգությունը եթե մենք այսօր համաշխարհային մշակութային Գանձարանից դուրս բերենք քրիստոնեական ժամանակաշրջանի ժառանգությունը այդ Գանձարանը գուցե լիովին դատարկվի թե դասական երաշտության հասպարեզում թե դասական արվեստի հասպարեզում ամբողջը ներշնչվաց է եւ ստեղծված է քրիստոնեական հավատքի միջոցով տրված շնորի ներգործությամբ աստվածաշնչյան թեմաներով այսօր էլ այո Մենք ունենք ստեղծագործողներ, որոնք ողջ շնչվելով, ներշնչվելով Սուրբ Գրքից, ազգային մեր հոգևոր պատմությունից շարունակում են ստեղծագործել։ Թե նկարչական ասպարեզում, թե արծաթագործության ասպարեզում, եւ թե նաեւ երաժշտության ասպարեզում։ Եվ շատեր այդ ստեղծագործական փնտրտուքների ընթացքում հանդիպումեն եկեղեցականի եւ սուրբ եկեղեցու հետ եւ այդ համագործակցությունը վերում է այլ ворակներ։ Ես հիմա ես բահին գամայից հիշեցի 100 սեվակի այն խոսքը, որ կապված էր անդրելի զանգակատան հետ, եթե ես կոմիտասիան պատարակը լսած լինեի, թերևս անդրելի զանգակատուն այլ կերպ կծնվեր։ mm -hmm. Այո, հարվեստայգետը պետք է հաղորթակցվի իր հոգեւոր ընտանիքի հետ, հոգևոր միջավայրի հետ, որբեսի առարճական ворակները մեկ ուրիշը լինեն եւ ծառային ոչ միայն անձի парքին, այլ եւ աստվածային մշակույթի սփրողը լինեն։ Իսկ ի՞նչ է կարծում հաշվի առնելով որ դուք շատ հաճախ եք շփվում արվեստագետների հետ, արվեստագետների շրջանում այսօր այնպես ինչպես մինչնա դառում է, ինչպես օրինակ Հոան Սեբաստիան Բախն էր ստեղծագործում այդ դիտակցումը կա, որ արվեստի միջոցով նաեւ կարելի ստեղության խոսել նաեւ աստծո հետ եւ մակրազերծվայ։ Բնականաբար կան արվեստագետներ, որոնք հոգեվոր կյանքի առհասարակ հավատքի հանդեպ անձնական յուրօրինակ մոտեցում ունեն։ Բայց դա չի խանգարում, որ շփում ունենան եկեղեցականի հետ, եկեղեցու հետ։ Եվ ես հավատում եմ, որ այդ շփման արդյունքում իրենց հոգեվոր ընկալումները, ապատկերացումները հեականորեն փոխվեն եւ իրենք ճշմարտությունն ալկերբ կճանաչան։ եւ անշուշտ դա շատ կարեւոր է ճանաչել ճշմարտությունը եւ ճշմարտության ճանաչողությամբ նոր առաջա գործել։ Շնոր այնպեսի մի բան է մանավանդ մշակույթի արվեստի ասպարեզում, որ այն պիտի բխի, բայց մարդու մեծությունն էլ նրանումն է, թե ինչպես է կաղապարում այդ շնորի բխելը դերսե որվելը եթե մենք դիրապետում ենք այդ արվեստին, ճշմարտության, ճանաչողության արվեստին, մենք այնպիսի Ի ստեղծագործություն լույս աշխարհ կբերենք, ինչպիսին բախիններ, ինչպիսին Միկելանջելոիններ եւ նմանատիպ այլ մեծությունների է։ Մեր ազգային անդաստանից չհեռանանք։ Թորոս Ռոսլինի Սարքի Սպիցակ եւ շատ շատ այլ անձեր, մանավանդ Երաշտության աշբարեզուն այս տարի մենք ողջ եկողելու են քիշատակը Սուրբ Ներսես Շնորալի հայրապետի ինչպեսի զուլալ, ինչպեսի հոգեզմայլ երաշտություն են աստեղծել եւ ինչի շնորհիվ, աստվածաճանաչողության շնորհիվ, ճշմարտության ճանաչողության շնորհիվ։ Եվ այդ երաշտության, այդ հարվեստի, այդ մշակույթի միջոցով նա ոգնել է, որ իր հավատակիցներ իր ազգակիցները մարդիկ բարսրանան դեպի վեր իրենց բուն կոչումը ճանաչեն իրենց падկերը աստվածային ու նմանությունը վերականգնեն եւ դրանով ստեղծեն մի կյանք, որտեղ քթակը, որի երջանկությունը, որտեղ չլինի չարը, կբացառվի խավարը եւ այդ աշխարհային կյանքը, այս հրաշալի աշխարհային կյանքը կդառնա արտացոլանքը երկնային կյանքի, երկնային արխայության

այդ նպատակի իրագործման համար։ Իսկ ժամանակակից հայ արվեստագետը եւ եկեղեցին երկխոսում են, ինչ առումով առում է մայս հարցը տալիս։ Խնդիրն այն է, որ երբեմն են, ականատես ենք լինում ժամանակակից արվեստագետների ստեղծագործություների, որոնք երբեմն կարող են հավատալոյի համար լինել վիրավորական։ Այս параգայում ինչպես է երկխոսում եկեղեցին արվեստագետի հետ։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, նման բահեր լինում են եւ դա բնական է։ Բայց եթե մենք վերցնենք եկեղեցու մոտեցումը արհասարակ արվեստի, գեղարվեստի հանդեպ, մենք ավելի շատ բահբանողական ենք, ակադեմիական արվեստ ենք նախընտրում, քարոզում եւ հովանավորում։ Բայց իհարկե սա ի՞նչ նշանակում որ համանափակում ենք որևէ ստեղծագործողի ազատությունը, երբեք բայց կան պատճառություններ, որոնք բնականաբար պետք է ողվեն։ ցանկացած արվեստագետ ինքն իրեն հարց պետք է տա, եթե ես արորիա աղբը փորձում եմ գեղարվեստական պատճոցանքի մեջ դնելով ներկայացնել որպես բարձր արվեստ, արդյոք դա այդպես է։ ի թերևս սուբյեկտիվ կարծիքով այո, այդպես կլինի, բայց եթե մենք դա դիտարկենք համաշխարհային ժառանգության այդ ընդհանրության մեջ շատ հեռու կլինի այդ գ արտիկը ստույգ վավերական ճիշտ գ արտիկ լինելուց որովհետև գոնը ես ինձ համար միշտ հարց եմ տալիս այդ ստեղծված ստ, արժեկը այսպես զավակերպենք ինչին է ծառայում ինչ է դա տալիս մարդուն ինչ ապրումներ զգացումները այն առաջ բերում դիտողի ներաշխարում արդյոք դա նպաստում է որ մարդը անկաց վիճակից կամ հուսահատված վիճակից կամ չգիտեմ օկնության կարոտ վիճակից վերապոխվի, գտնի այն ինչ որ ինքը փնտրում էր, լիցքավորվի, հուսավառվի եւ մտնի կյանք շարունակելու համար իր պայքարը։ Եթե մենք զուգահեռ անցկացնենք բարձր, այսպես ասենք, արվեստի եւ ժամանակակից կոչված արվեստի միջեւ, որտեղ Արվեստը ինքը բոլոր ժամանակներում է, չի կարող լինել ժամանակակից կամ մեռած կամ անցյալ արվեստ։ Ա, Մնայուն արվեստը մնայուն է։ Եթե ես մի բան լսում եմ կամ դիտում եմ եւ դա ինձ չի ոգնում գտնելու այն, ինչի կարիքը ես այդ պահին ունեմ, ուրեմն դա արվեստ չէ, ուրեմն դա ճի ուրեմ ծառայում այն նպատակին, ինչին որ կոչված է մշակույթը եւ արվեստը։ Արհասարակը Իսկ ինչպեսին է մայրաթորի վերաբերմունքը առասարակ մոդեռնիստական post-modernistական arvestin տաճարում։ Անցյալ տարի Լոնդոնում Սուրբ Պողոսի տաճարում տեսա վիզուալ arvesti հրաշալի նմուշներ, վիդեոարտի նաև հրաշալի նմուշներ, որոնք գուցե ժամանակակից մարդու համար ավելի ընկալելի կարող են այսինքն ժամանակակից մարդուն կարող են օգնել մոտենալ առհասարակ աշտա մունքի կարելի է այդպես ասել։ Գուցե դա եւս մեկ կայլ է, որը երախային, որ երեխային, ավելի սովոր ենք ալել ար այ... այդպես էկրանային արվեստ եւ այլն կոգնեն հասկանալու, ինչ որ բան եկեղացում, տաճարում, երբ նա սկսնակ է։ Մեր եկեղացումը մտածում ինչպիսին է։ Եթե մենք հարցին անդրադառնանք պատմական այդպես ակնար կանելով, կտեսնենք, որ բոլոր ժամանակներում այ եկեղեցին իր գերագիտական անցալումներով տարբեր է եղել բյուզանդական, արևմտյան, լատինական, այլ կաթոլիկ եկեղեցու մոտեցումներից։ Բյուզանդական կամ լատինական եկեղեցիներում եղել են իկոնաներ, եղել են արցաններ, բայց երբ մտել ես հայաստանյայից եկեղեցու տաճար, մաður, դու այնտեղ նման ոչինչ չես ցտել։ Լավագույն դեպքում տեսանելի են եղել որոշակի պատմական ժամանակներում որմնանկարները այսպես ասած հաստոցային սրբանակարճությունն ད་գ չի ունեցել մեր եկեղեցում դավելի ուշ շրջանում ստեղծված սրբան պատկերներ են որոնք այսօր էլ ստեղծվում են եւ գախվում են մեր եկեղեցիներում մեր եկեղեցու մոտեցումն այլ է եղել մեր եկեղեցում ոչ թե գեղարվեստի միջոցով են մարտիկ փորձել հարաբերվել Աստծո հետ, այլ այն པարզության, այն ոգերինության մեջ, որ հատուկ եղել մեր դաճարներին, որոնք ձերծ են եղել արտաքին պաճուճաններից, դաճարը մի տեսակ հայլի է եղել, որտեղ մարդն իրեն է տեսել, եւ այդ հայլու միջոցով տեսել է նաեւ Աստվածային պատկերն ու նմանությունը, եւ ես կարող եմ շատ վկայություններ ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} գերբ թանգարան այցելում են օտար երկրացիներ իրենք յուրահատուկ կերպով ճշտում են մեր եկեղեցիների այդ պատջուջանքերի ծերծ լինելը ոգեգինությունը որտեղ իրենք չեն գտնում այդ սրբանեկարները այդ արձանները որոնք շատ հաճախ իրենց վկայությամբ ճնշում են հոգևորապես ճնշում են անձանց այո մենք փառահեղ տաճարներ ունենք համաշխարհային, որ մարդու անձն է վեհացնում, բայց այդ վեհության մեջ դու փոկրիկանում ես, կորցնում ես քեզ հոգևորապես, դու գեղագիտական հաճույք ես ստանում եւ այո, նայev աստվածային парքին ես հաղորդառնում, բայց այդ տաճարի արվեստը այլ պետք է լինի, այնտեղ պետք է լինի աղօթքի արվեստը, որտեղ մարդը պետք է իրեն տեսնի եւ իրեն տեսնելով փորձի նշмарել նշմար, իր մեջ աստվածային պատկերն ու նմանությունը ահա այս տեսակետից մեր եկեղեցին բախտանոգական է շատ չեն ժամանակակից արվեստագետների ստեղծած գործերի ներկայացումները մեր դաճարներում եւ հետո կան գործեր որոնք առհասարակ դաճարներում չեն կարող տեղադրվել որովհետև դաճառում տեղադրվելիք ստեղծագործությունը պետք է սրբագրվի Սրբալույս Միրոնի օծմամբ, օրկնությամբ, բայց դրա համար կա չգրված մի կանոն։ Ի տարբերություն այլ եկեղեցների մենք այդպես բաներ չունենք, կան չգրված կանոններ, որոնք առաջնորդում են եկեղեցու մոտեցումը այս կամ այն արվեստի գործի ընտրության մեջ եւ դրա գիրառությունը ցիսական աստվածապաշտական նպատակներով։ Այս հարցի շրջանակներում ես կսկսեմ անդրադառնալ մի ցավոտ խնդրի, որ տեսանելի է գրեթե մեր բոլոր եկեղեցներում, անավանդ մարզային եկեղեցներում, երբ որևէ մեկը Անշուշտ բարեպաշտական նպատակով ստեղծում է սրբանեկար, ստեղծում է արվեստի մի գործ, կրոնական մի առարկա եւ べるում տեղադրում են մեր եկեղեցիներում։ Ինչը ainkan el խրախուսելի չէ, այնքան էլ ցանկալի չէ, որովհետեւ եկեղեցիներում որոշակի կանոնական սկզբունքներով ստեղծված սրբապատկերներ պետք է ահվեն։ Ազատ ստեղծագործությունն այնքան էլ ցանկալի չէ։ Բայց անշուշտ այս ամենի մեջ կան նաև ազատ ստեղծված սրբապատկերներ, որոնք վայելուչ են եւ տեղ են գտնում եկեղեցում եւ դառնում են աստվածապաշտական այդ համակարգի մի մասը Հայրսը այն որ 마յրաթորը պահպանում է մեր հոգեվոր կարևորագույն արժեքները, վերականգնում է դրանք, նաև փորձում է зерք բերել այդպես հավաքել ըստ էության աշխարհով 1 սփռված տարբեր աճուրներից եւ այլն եւ անբարում է 마յրաթորում դրանք ցուսադրում է դա շատ բնական է իսկ Ինչու է մայրաթորը նաև աշխարհիկ թանգարաններ ստեղծել եւ ինչու է նաև այդ ուղությամբ աշխատում, որն է դրթապաճառը։ Մեր մոտեցումը մի քիչ այլ է։ Մեծ համար չկա աշխարհիկ եւ հոգեվոր թանգարան։ Մեծ համար կա ազգային ժառանգություն։ Եվ այդ ազգային ժառանգության ստեղծիչը, այսպես ասենք, դա Աստվածային շնորհն է, որը որով ոչտված է մարդ Արարածը հայրտին այս դեպքում։ Եթե մենք շրջենք Սուրբ Աչմիածնի թանգարաններում, այնտեղ առաջին հերթին եկեղեցական արվեստն է։ Դրա կողքին հայկական գեղանկարչությունը մեծ ավմասամբ։ Մանավանդ ընդհանրմենը 10 տարի առաջ, իդեպ այս տարի 10 նամյակն է Սուրբ Աչմիածնում Ռուբեն Սևակի հիշատակին նվիրված այդ թանգարանի հաստատման, այնտեղ բացառապես հայկական գեղանկարչությունն է։ Համենված նահատակ գրողի Ռուբեն Սևակի արխիվով եւ նրա տնից, մեզ ասած, մի քանի այդպիսի մասունքներով։ Թանգարանը Սուրբ Աչմեացնում չափազանց կարևոր է, որովհետեւ Մայրաթորը, ինչպես Ձեր խոսքում նշեցիք, ի սկզբանե եղել է հայ դպրություն եւ մշակույթի բնորան քրիստոնեական ժամանակաշրջանում։ Այնտեղ է ստեղծվել դպրությունը, քաղաքանությունը, մշակույթը, արվեստը իր բոլոր ճյուղերով, բայց երկընկում կախված մի բան չի եղել։ Քրիստոնեական հայկական մշակույթը դրա համար հիմք է հանդիսացել մեր նախաքրիստոնեական բազմադարյան մշակույթը եւ այն բոլոր առանձնահատկությունները, որոնք տեսանելի են քրիստոնեական հայկական քաղաքակրթության մեջ, դա մեր հազարամյա մշակույթի արտածումն է։ Այնպես որ մենք չենք տարանջատում նախաքրիստոնեական եւ քրիստոնեական մշակույթներն ու արվեստներ, որովհետեւ դրանք նույն ժառանգությունն է։ Դա նույն ժառանգությունը, դա նույն արմատն է, որից սնվել է քրիստոնեական մեր արվեստը, մեր ժառանգությունը։ Դա լինի երաժշտություն, դա լինի նկարչություն, դա լինի ճարտարապետություն։ Այո, քրիստոնեական մեր քաղաքակրտության մեջ կան բացառություններ, գմբեթավոր տիպի դաճառը, որը լուսավորչյան տեսիլքով մատուցվեց մեզ, բայց որպես ճարտարապետական տիպ, եթե հանդրադառնանք նախաքրիստոնեականին, տեսնենք որ երթիկավոր մենք դներ ունացել, են ունեցել, որոնք նախագաղափարն են տվել նաև այդ գմբեթավոր տաճարների։ Մայր աթոռը այն օրանն է, որտեղ ոչ միայն անձ գալով իբրև հոգևոր ծննդավայր պետք է հաղորդակցվի աստվածային մշակույթի հետ, աղօթքի արvestով, այլև պետք է տեսնի իր ազգային ժառանգությունը, որը որը որ, ամենայն խնամքով եւ ամենայն մծախնդրությամբ պահպանվում է։ Սկսած 18-րդ դարից, իդեպ 18-րդ դարից Մայրաթորը սկսեց այդ հավաքչական գործնությունը։ Երբ պատմական տարբեր վանքերից Մայրաթորը ին վերվում սրբություններ, ձեռագրեր, եկեղեցական արդեն, այսպես ասած, վաստակավոր հանդստի անցած հանդերցանք Եվ առաջին հիշատակությունը թերևս Սիմեոն Երևանցի ամենայն հայոց կաթողոգոսի դավթարն է, որտեղ նա գրառում է արել, թե օրինակի համար Այդիվանքից Գեղարդավանքից ինչ սրբություններ են փոխադրվել Սուրբ Էջմիածին պահպանության նպատակով, որովհետև այդ օրերին աստատակությունները շատացել էին եւ վանքը յենթարկվում էր տիշնամու հարցակումներին որբեսի այդ արժեքները ֆրկվեն դրանք βέρվում են Սուրբեջ միածին եւ սկսած արդեն 19-րդ դարից այդ արժեքները հիմնականում կուտակվեր են Սուրբեջ միածնում ձևավորելով ཐանգարանային մի մաս ձևավորելով Սուրբեջ միածնի մատենադարանը որտեղ շուրջ 5000 ձեռագրեր են հավաքվել եւ այդպես հասանք ոչ միք խորտային տարիներ երբ բոլշևիկների կողմից բռնագրավեց եկեղեցու ամբողջ ժառանգությունը, ամբողջ ունեցվածքը, բայց առի հargaanս եւ փարք ու պատիվ անհատների հենց այդ բոլշևիկների մեջ, ովքեր գիտակցեցին ազգային ժառանգության կարեւորությունը եւ անմիջապես միջոցներ ձեռնարկեցին եկեղեցուց բռնագրված ունեցվածքի բարվոք պահպանման համար եւ շնորհիվ այդ ամենի մենք այսօր ունենք Մաշտոցյան մատենադարան շնորհիվ այդ ամենի մենք ունենք հայաստանի պատմության թանգարան, որտեղ նաև հավաքվեցին մայրաթուրից բռնագրաված այդ արժեքները եւ չկորսվեցին այո եղան կորուստներ այդ տարիներին ինչպես հայաստանում այնպես խորհրդային միության տարբեր հանրապետություններում բայց մեր ժառանգությունը մեծավ massant պահպանվեց եւ Սուրբ Էջմիածինը դատարկվելով այդ ազգային ժառանգunic այնպես չմնաց սկսած արդեն 30-ական թվականներից մանավանդ 1940-ական թվականներից եկեղեցին նորից սկսեց որոշակի ազատության սահմաններում հավաքչական գործնություն իրականացնել հայաստանյան թեմերից էր ելվում դրսի թեմերից էին ելվում եւ նաեւ հայրապետները երբ որ դուրս էին գալիս հովապետական այցելությունների հանդիպելով մեր տարագիր ժողովրդի զավակներին նրանց տներից էին երբեմն եւ շատ հաճախ այդ արժեքները ելում հասցնում Մայրաթոր Սուրբեջմիածին, ինչի շնորհիվ ձևավորվեց Մայրաթորուն ձեռագրատուն, ընդարձակվեց Թանգարանը, արդեն նշեցիք, մենք ավելի քան 5 թանգարան ունենք Սուրբեջմիածնում, որոնք ոչ միայն այն, այն ժառանգությունն են, որոնք պահվել են Մայրաթոր Սուրբեջմիածնում, այլև այն նվիրատվություններն են կամ այն ձեռքբերումներն են, որ մենք ունեցանք սկզոց 1150-ական թվականներից եւ այսօր Սուրբ Աչմիածնում այդ գործնությունն աշարունակվում է եւ ուրախությամբ եւ գոհունակությամբ կարող եմ նշել որ յուրաքանչյուր հայոց հայրապետ իր սեփուհ պարտքն է համարում նաեւ այդ ազգային արժեքները փրկելու եւ կենտրոնացնելու Մայրաթոր Սուրբ Աչմիածնում։ Պահպանելու նաեւ վերականգնելու ամենաբարովոր գործնությունն է որ, որ Մայրաթորը 2012 տավականից շնորի վեփեր հայրապետի տնորինության ձևավորեց, հանգարաններում ձևավորվեց ռեստավրացիոն մի բաժին, սկզբում գործվածքի ռեստավրացիա սկսեցինք եւ այդ արցում մեծապես օգնեց հայաստանի պատմության հանգարանի նախկին տնորենը տիկին անելկա գրիգորյանը եւ իրեն կունային սքանչելի մի վերականգնող գործվածքի այն աշխատանքները, որոնք իրականացվեցին Սուրբեջ մեացնում, մենք որակում ենք որպես նոր կյանք հարություն մեր պատմական հանդերցանքի եկեղեցական հանդերցանքի եւ 2012 թվականից մինչ օրս ավելի քան 50 եկեղեցական գործվածքե վերանորոգվել։ Ծաջազարդ բարակույներ, ընդիր ասեղնագործված եկեղեցական թագեր շուրջառներ, սկիհի ցածկոցներ, որոնք parzapes հիացմունք են առաջ բերում նախմես համար, որ տեսել են եւ այն վիճակը եւ նորոգումից հետո վիճակը եւ մանավան այն բոլոր այցելուների համար, որոնք գալիս եւ տեսնում են Սուրբեջ մեացնում, իդեպ այդ նորոգված իրերի շատերը ցուցադրվեցին Պետական Էրմիտաժում, ցուցադրվեցին Մետրոպոլիտեն Թանգարանում եւ որտեղ որ եղան այդ ցուցանմուշները, մեծ գնահատանքի արժանացան մեր վերագանքող մասնագետներն ովքեր այդ առարկաները նորոգելային եւ նաեւ այսօր այրտաճարի որբ նանկարների վերագանքնման ղորձով այրաթուրի իրապես առաջադեմ քայլեր է կատարում հրավիրվել են իրապես այդպիսի բարձրակարգ մասնագետներ թե հայաստանից թե արտերկրից այո այրտաճարի այդպես հիմնական ընդհարցակ վերանորոգության շրջանակներում նաև վերանորոգվում են որ մանակարները, որ մանակարչական այդ աշխատանքներն իրականացում են, ինչպես նշեցիք, մի խումբ մասնագետներ, ովքեր գնահատելի աշխատանք են անում, բայց կուզեմ շեշտել այն հանգամանքը, որ հայոց այրաթերապետը միշտ փորձում է ներգրավել տարբեր մասնագետների, որպիսի աշխատանքները մասնագիտական գնահատանք կստանան եւ հանկարծ որով է թերություն չլինի, որովհետեւ թե դրանք պատմական արժեքներ են եւ հանրության առջեւ պիտի բացվեն իրենց ամբողջ շքեղությամբ։ Եվ այդ առումով նաեւ պետական Էրմիտաժից հravirվեցին հատուկ որմնանկարների մասնագետներ, ովքեր եկան նայեցին, գնահատեցին իրենց խորհրդատվական օկտակարությունը բերեցին վարպետներին եւ շնորհիվ այդ ամЕНИ կարծում եմ շուտով աստո առաջնորդությամբ եւ ողորմությամբ մենք այդ ամենը կտեսնենք մեր աչքերով եւ կգնահատենք յուրաքանչյուրըս յուրովի տեսնելով այն փարաշուկ դաճара որ կհառնի մեր արժեվ այդ երկարաժամ վերանորոգման արցունքում Հայրսulf դուք նշեցիք մետրոպոլիտեն Թังարանում շուրջ 4 տարի առաջ կայացած Հայաստանը սոցիալ հանդեսը, որին ցուցադրվելու համար մայրաթորը տրամադրած մեր եկեղեցու կարևորագույն Գանձերից եւ այդ ցուցահանդեսը մի հրաշալի հնարավորություն էր ամբողջ աշխարհին ցույց տալու մեր հոգեվոր մշակույթային հարստությունը մեր Գանձարանը եւ թերեւս նույնքան նշանակալի էր 2007 թվականին, եթե չեմ սխալվում, Լուվրում կայացած ցուցահանդեսը արդյոք առաջ այս օյում նման ցուսածդրություններ սպասվում են 마이라թորն աշխատում է այդ ուղղությամբ համագործակցության առիջարկներ կան ուրախությամբ եմ ուզում մի փաստ դարձանagrել որ սկսյալ 2001 թվականից հայաստանում քրիստոնեական պետական կրոն հర్చակման այդ դարագազմի կողբելյանից 마이라թոր սուրբեջ մясնիկ գանձերը հնարավորություն ունեցան ներկայացնելու աշխարի թանգարաններում եւ այդ առումով վեաբար հայրապետի տնորինությունը չափազանց կարեւոր էր դարերով շարունակ սուրբեջ միածնում պահված այդ արժեքները բացվում են եւ շրջագայում են աշխարհով մեկ շատ-շատ կարեւոր է ցույց տալու համար ոչ միայն թե ինչ են պահվում սուրբեջ միածնում այլեւս քաջաբար եւ խիզախաբար այլև հնարավորություն են տալիս յուրաքանչյուր ժողովրդին իր տան մեջ հյուրընկալելու այդ արժեքները, ճանաչելու այդ արժեքները եւ այդ արժեքների հետքերով գալու հաստնելու քրիստոնեա Հայաստան։ Եվ հավատացեք, որ յուրաքանչյուր նմանատիպ ծուսանձից հետո մենք ունացել ենք զբոսաշրջիկների մեծ հոսք։ Այո։ և, Այդ հաշտակած 2007 թվական լուվ լուվրի ծուսանձից հետո մենք շատ-շատ Ֆրանսիացի զբոսաշրջիկներ ունեցան, հենց Մայրաթոր Սուրเปչ միացնում։ Այո, Մայրաթորը կարող է կրոնական ቱրիզմի կենտրոն դարձել, կարելի է ասել։ Այո, ինքը համաշխարային կրոնական կենտրոններից մեկն է եւ իր համեստ, կարելի ասել, է ասել, Լումանը Բերուն համաշխարային կրոնական ቱրիզմի զարգացման գործունեության Մի, մենք ամենից կարևորում ենք եւ մանավանդ ձぼսաշերժության ոլորտի մասնագետերին միշտ հելադրում ենք, որ շեշտը դրեք քրոնիկական ձぼսաշերժության վրա, որովհետեւ Հայաստանն առաջին հերթին աշխարհին պետք է հանդես գա որպես քրիստոնյա աշխարհի առաջին քրիստոնյա երկիրը։ Որևէ պետություն ունի այդ առավելությունը եւ այդ առավելությունը մի բարբիտի օգտագործեմ, որ այսօրվա հասկացողները մանավանդ անցանեն։ Բրենդային հասկացողությունը դա է Christiania Հայաստան։ Մենք ուրիշ երբ աշխարհին չենք կարող ներկայանալ, որտեվ Christiania Հայաստան, երբ որ դու ներկայանում ես, դու ներկայանում ես քո բազմադարյա պատմությամբ։ Սկսած դեռևս աշխարհը ստեղծման օրերից, ոչ միայն այսօրը։ Եթե ճանաչան քրիստոնեական մեր նկարագիրը, մենք շարքային մի երկիր ենք դառնում, շարքային մի պետություն ենք դառնում համաշխարային այդ ասպարեզում, բայց մենք շարքային երկիր չենք, մենք շարքային ժողովուրդ չենք, մենք ազգ ենք, աշխարհը ստեղծագործ, շինարար, աստվածային առաքելությամբ օշտված եւ ընտրյալ ազգ ենք։ Եվ այս գաղափարը հենց այդ քրիստոնեա Հայաստանի հանգամանքի մեջ է դրված։ Սա է մեր գաղտնիքը և այս դիակտացությամբ է որ եկեղեցին եկ առաջնորդվում է եւ այդ քրիստոնեական հանգամանքն է որ այդ ցուցaan դեսների միջոցով սփռվում է այլ ժողովուրդների կյանքում եւ այս առումով մենք միշտ ընկերակից են եղել հայաստանի պատմության թանգարանը եւ մաշտոցյան մատենադարանը գրեթե այնքան խոշոր նախագծերի ժամանակ լուվրի թանգարան ու մետրոպոլիտեն թանգարանն ունենք միասին <im> ենք եղել Եվ ցած նույնպես չափազանց կարևոր է այդ համագործակցությունը եւ այդպես հանդես գալը։ Ձջբախտաբար այս վերջին երկու տարիներին մենք ճանաչանք համառորություն, միջազգային ծուսահանդեսներ, բացառություններ, մեկ ծուսահանդեսը Նիդերլանդներում, երբ որ մենք ներկայացրեցինք մեր հավաքածուն՝ ጳհվող մեկ այլ մասունք Նոյանտապանից երկեն պատմության թանգարանի հետ համատեղ։ Այո, պատմության թանգարանի հետ համատեղ, դա ծրագրված ցուցանձ էր, բայց տարբեր պատճառներով հետաձգվեց եւ Փարկոցո անցիալ տարի հնարավորությունը եղավ ցուցադրելու եւ դա էր մեր միակ ցուցահանդեսը, սակայն ապագայում արդեն իսկ կան մտածումներ միջազգային ցուցահանդեսների Ավստրիայում, Պետական Էրմիտաժում և այլ մի քանի ծրագրեր կան կապված 마이라թորում զեվավորվող ռեստավրացիոն բաժնի հետ, որի հովանավորը, ինչի համար մենք շնորհակալություն ենք ուզում հայտնել, Ճապոնիան է, Ճապոնիայի կառավարությունն է։ մի հանդիպման ժամանակ, երբ որ Ճապոնիայից բարձրաստիճան մի պատվիրակություն էր եկել 마이라թոր Սուրբ Աչմեացին, վերաբեր հայրապետը այդ միտքը արտահայտեց, որ ցանկանում է ձևավորել Սուրբեջ միացնում եւ նրանք էլ պատրաստակամություն հայտնեցին իրենց դեսպանատան միջոցով աջակցելու այդ ծրագրին եւ ուրախություն, հուրախություն մեզ ամենքիս շուտով այդ համագործակցությունն իր բարի արդյունքները գտա եւ հնարավորություն կունենանք մեր հանրությանը արդեն գործնականապես ներկայացնելու այդ բաժինը որ պիտի ձևավորվի տեխնիկական այդ սարքավորումներով շնորհիվ Ճապոնիայի կառավարության նվիրաբերության։ Ճափազանց կարևոր է այս համագործակցությունը, եւ այդ համագործակցության ընդհացկում շեշտվելիք հանգամանքը դա մեր քրիստոնյա երկիր լինելն է։ Սա մեր այսո կարտն է սա մեր կոչումն է սա մեր առաքելությունն է հրաժարվել այս կոչումից հրաժարվել այս առաքելությունից ինձ համար գոնե հավասարազոր է ինքնաստանացի ազգային ինքնաստանացություն բայց փարք ծiroջ մեր ազգը դա գիտակցում է եւ այդ գիտակցության հզոր արթուն ողը մեր ազգային ոայր եկեղեցին է որը լինելու է կատարած աշխարի հակառակ բոլոր դժվարությունների եկեղեցին իր աջակցությունն է բերելու մեր երկրին, որովհետև Հայաստանը միշտ կանգուն լինի, հայ մշակույթը միշտ ցախքում լինի եւ հայ արվեստագետը խաղաղության պայմաններում միշտ ցեղցաгорցի հավելելով ոչ միայն ներկայիս ֆառքը, այլև մեր անցյալի ֆառքը, որը մեզ համար մի թագ է երկնքից մեր գլխին པահվող եւ մեր առաքելությունը այսպես ուղեգծող հայրսուրփ հայտնի որ վերջին 20 տարիների ընթացքում մի շարք բարերարներ մայրաթորին վիրաբերել են արժեքավոր ծուսան ուշտներ օրինակ մայ, մայրաթորի թանգարաններին նվիրաբերվեցին 13-ից 19-րդ դարերի միշարք մատյաններ, այդ թվում 1203 թվականի Հովաննու Ավետարանի մեկնությունը, եւ այդ գիտեմ որ գործը ընդհանրաց չի ընդwidehatվել անգամ համավարակի օրերին, երբ տաշիր գրուպա շուրջ 6000 անոն գրականություն նվիրաբերեց մայրաթորին, verչին այդտպիսի կարևոր նվիրաբերումներից ինչ կհիշեի։ Այո, շատ կարևոր մի հարց վերջին 20 տարիների ընթացքում, այսինքն Գարեգին 2-րդ վիճակ հայրափետի գաղակալության շրջանում Մայր աթոր Սուրբեջ Միածնի Պատմամշակութային ժառանգությունը մեծապես հարստացավ, թե ձեռագրերով, թե գեղանկարներով, թե եկեղեցական արվեստի այլևար ստեղծագործություններով։ Շատ կարևոր հիշում էր ձեռագրած նվիրաբերությունը, որ Շնորհիվ մի ընտանիքի, Կարլ և Էմա Սողոյանների, վեհփար հայտերապետի Ամերիկայում հոգեբույժական այցելության ժամանակ, երբ այցելում է այդ ընտանիք, տեսնում է ծերագրերը եւ ինչպես բնորոշ է հայոց հայերապետին, դիմում է դրանք սուրբեջ մեացնում ունենալու համար եւ նրանք էլ սիրահոժար նվիրաբերում են այդ ծերագրերը, որոնց մեջ մեծագին ծերագրեր այդ տվում Սาร์քի Սպիցակի մեր հրճակավոր մարանագարիչներից մեկի ընթորինակած ծաղկյալ ավետարանը կամ Վասպուրականում գրված մեկ ուրիշ ծերագիր։ Այդ պես էլ տարբեր հովապետական այծերի ժամանակ, տարբեր ազգայիններ, թե հայրապետի խնդրանքին ընդառաջ եւ թե իրենց իսկ նախաձեռնությամբ նվիրաբերում են Սուրբ Աչմիածնին գեղանեկարդներ, ծերակրեր, գործվածքներ, արծաթյա ստեղծագործություններ, բայց ամենամեծ ձեր կերպերումը թերևս քիչ առաջ ինչպես հիշեցինք, Ռուբեն Սևակի թանգարանն է, որը որտեղ հավաքված են հայական գեղանկարչության յուր, յուրատեսակ բարձրագույն նմուշներ. Հովհանես Այվազովսկի, Վարդան Մախոխյան, Ալքասյան, Շարլադամյան, Հակո Հակոբյան մեծագին մի հավաքածու, որ նվիրաբերած Սուրբ Աչ Միածնին Հովանես Չիլհինգիրյանը Ռուբեն Սևակի հօրեղ բորթին։ Եվ այս նվիրաբերությունները շարունակվում են, բայց ոչ միայն նվիրաբերություններ են, որոնք հարստացնում են Մայրաթորի պատմամշակութային ժառանգությունը, այլև ձեռքբերումներ։ Ընդհանමը օրեր առաջ Մայրաթորը վ്യാപար հայրապետի մասնավոր հոգածության մի մասնավոր անձից գնաց Հենրիկ Սիրավյանի վրցնած Սուրբ Աջ մեացին գտավը Կամ օրեր առաջ մի բարեպաշտ հայուհի Վեհափառ Հայրապետին նվիրաբերեց պատմական մի վա վերագիր կապված Ղրիմյան հայրիկ ամենայն հայոց կաթողոգոսի գործնությանը ոչ հայրապետական շրջանը նման նվիրաբերությունները չափազանց կարևոր են քանի որ այս հարցին անդրադարձանք Թուրիվս մեր հերոստա դիտողների համար մի գաղափար բարձրացնենք, որ եթե ցանկանում եք ձեր հիշատակը հավերժացնել ազգային տարեգրության մեջ, եւ եթե այդ հնարավորությունը ունեք, նյութական կարողությունն ունեք, ձեր կերելու պատմական մի արշակ, մշակութային մի արշակ, այն անպայմանորեն ձեր կբերեք, այս դեպքում մեր դեպքում մայրի եկեղեցուն նվիրաբերեք, Սուրբ Աջմիածնին նվիրաբերեք կամ գոնե որևէ ազգային թանգարանի, որպեսզի այդ մասունքները կարողանան պահպանվել եւ այդ մասունքերի համադրմամբ մենք ունենանք մեր արարչական այդ համայնապատկերը։ Քանի որ յուրաքանչյուր մասունք իրեն մեջ տեղեկություն, ինֆորմացիա է պարունակում։ Մեր ազգային կոդն է իրեն մեջ բարունակում եւ այն պետք է փրկել մանավանդ այսօր այդ նենգությունները շատ են արվում երբ գտնված հնագիտական պեղունների ժամանակ դուրս բերված իրերը տարվում են գաղտնագողի դրսում վաճառվում են եւ օտարները յուրացնելով ներկայացնում իբրև իրենց ստեղծագործություն։ Այս ամենին մենք կարող ենք դիմակալել եթե մեր մեծահարուստները, մեր բարերարները որոշակի գումար հատկացնեն այդ նպատակներով ոչ միայն ամենը պահպանելու Հայաստանում, այլև դրսի աճուրտներից ձեռք բերելու այդ արժեքները եւ հասցնելու Հայաստան, որտեղ մեր մնայուն տունը դա մայր Հայաստանն է եւ Հայաստանում կուտակված ովորևէ արժեք դա հավիտենական կյանք է ունենում։ Եվ այս առումով, այո, մեր եկեղեցին առաջ առաջամարտիկը Եվ օրինակ է հանդիսանում իր հավակճական գործնությամբ։ Իմանavant այսօրվա այդ հավակճական գործնությամբ։ Շուտով մենք հրատարակության կպատրաստենք մի ապատկերագիրք, որտեղ ամփոփված կլինեն վերջին 20 տարիների ընթացքում Մայրաթորի ձեռքբերած պատմամշակութային ժառանգությունը։ Հունվարի 6-ին հայտնի է, որ արդեն երկրորդ անգամ երևի ունեցավ մի մեծ իրադարձություն Սուրբ Ծննդյան համերգ Արամ Խաչատրյան համերգահրահում, որը Վեհապար հայրապետի օրնությամբ եւ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի համագործակցությամբ կանչի կոչվեց, հաշվի առնելով որ այսօր Վեհարանի հարավանությամբ մի հрьяշ ալիվ է աշուք համեր գադահլիճկա կարելի է հուսալ որ մայրաթոնն ավելի ակտիվ է ներգրավելու նաև երաժ, հայաստանի երաժշտական կյանքին եւ ուժ է հնարավորություն կունենանք նաեւ համերգներում կնդրելու մայրաթորում այո մայրաթորս ու պեչ մեացնում միշտ են հանդես եկել շնորհալի երաժիշտները նվագախմբերը երկչախմբերը եւ Կանյարիթը Yerevan-ը եղավ, ասեմ, որ վեհապար հայրապետը միջ նպատակ է ունեցել Սուրբ Աչմիածնում երաժշտական մի փառատոն ձևավորելու։ Եվ նաև այդ նպատակի համար է, որ այդպես սքանչելի մի հանդիսուցիանց դահլիճ կառուցվեց գից ամենայն հայոց վեհարանին, եւ նորից վերջին այս երկու տարիների դժբախտ Իրադարձությունների պատճառով այդ ծրայգիրը ընդhatվեց։ Վերջին մեծ հանդիսությունը, որ եղավ Վեհարանի հանդիսուցянց ցահլիճում, Yerevanashnor Komitas Vartapetի Hobelianin նվիրված հանդեսներ։ Բայց իմը հիտարություն մեր ժողովրդի հայոց հայրապետը Օշնեց, որ 1 տարի առաջ Սուր Ծննդյան Տոնի առիթով ձևավորվի այդ հոգևոր դասական համերգը, որը կյանքի կոչվեց համագործակցությամբ Հայաստանի սիմֆոնիկ նվագախմբի եւ ազգային ակադեմիական երգչախմբի։ Եվ այս տարի երկրորդ անգամ էլ եւ մենք ույս ունենք, որ մեր կյանքի իրադարձություններն այնպես կզարգանան, որ նաեւ հայոց վեհարանի հանդիսուցիած դահլիճի դռները կբացվեն եւ մենք սիրտ եւ հոգիկ ունենանք լսելու նաև վեհարանում հայ հոգեվար երաժշտությունը համաշխարային հոգեվար դասական երաժշտությունը մենք այդ ուղությամբ մշտապես համագործակցում ենք դարբեր կոլեկտիվների հետ, անհատների հետ և շատ փակագծերը չբացելով կուզեմ նաև հայտնել որ այս օրերին հայոց հայաճարապեդի օրնությամբ ստեղծվում է նաև մի օպերա հոգևոր թեմայով նվիրված մեր քրիստոնեական դարձին եւ շուտով հուսանք հնարավորությունները այնպես կդասավորվեն, որ կներկայացվի նաև այդ ստեղծագործությունը կոմպոզիտոր Վարդան Աճեմյանի այդպես հեղինակությամբ Առաջիկային Սուրբ Ճմիածնի մայր տաճարի վերաբացումն ու վերაօծումն է։ Եվ այս առիթով նույնպես ծրագրվում են մշակութային տարբեր ձեռնարկներ, եւ պիտի իմախտենք, որ աստծո ողորմությամբ եւ օգնականությամբ այդ ամենն իրականություն դառնա եւ մեր ժողովուրդը մշակույթի, արվեստի, հոգեվոր կյանքի միջոցով վերագտնի իրեն, վերահաստատվի քոչման իր առައިկելութիան մեջ։ Եվ շարունակի իր հաղթական երթը։ Շնորհակալ եմ հայր սուրբ։ Նույնպես։ Ազգագրագետ Ջեյմս Ջորջ Ֆրեզերի ամբողջ աշխույթը «Ταճարից է միտքը» հարաբերականորեն կիրառելի է հին եւ միջին դարերի աշխույթի համար, նոր եւ նորագույն ժամանակների աշխույթը զարգանում է հիմնականում աշխարհիկ հիմքի վրա։ Սոցիոլոգները ըմբռնում են, որ հասարակական առաջընթացին զուգընթաց աշխույթի ոլորտում մասնավորապես արվեստի գործերում կրոնական թեմատիկան աստիճանաբար իր տեղը զիջում է աշխարհիկին, ճակերտյալ, բանականին։ Անկախ այтамиից, ինչպես արդեն նշեց մեր Հյուրա Աբեղա Ասուղի Կարապետյանը, հայ առաքելական եկեղեցին ու քրիստոնեական մշակույթը մեր ազգային նկարագրի ու ինքնության կարևոր բաղկացուցիչներն են։ Ինչպես ենք մենք վերաբերվում այդ արժեքներին, արդյոք ողում փայփայում ենք։ Կարծում եմ հենց այս հարցերի շուրջ արժե մտορել հատկապես այս օրերին։ Այսօրվա համար այս քանը հաղորդման ավարտին դիտեք անցնող շաբաթը ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը։ Ցտեսություն։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ հունվարի 25-ին Աราม Խաչատրյան համերգասրահում հանդես եկավ նվագախմբի հիմնադրման 17-րդ anniversary-ին նվիրված համերգով։ Ներկածվեցին Պյոտր Չայկովսկու ստեղծագործություններից, մենակատարը դաշնակահար Միլոսլավ Կուլտիշեովը։ Փետրվարից նվագախումբը հանդես կգա Մեծ Բրիտանիայում։ 10 համեր կունենա 10 տարբեր համերգասրահներում։ Համերգաշարը տեղի է ունենալու Արամ Խաչատրյանի 120-ամյակի միջոցառումների շրջանակում։ Ծրագրում հնչելու են Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Մայրաթոր Սուրբեջմիացնի արխիվային ֆոնդը համալրված եւս մեկ պատմական վավերագրով։ Ֆրանսիայում բնակվող Շուշան Դուրյանը Գարեգին II-ի ամենայն հայոց հայրապետին է նվիրել մի բազմագնիք փաստաթուղթ, որը վերաբերում է Ղրիմյան հայերի գործունեությանը, նախքան ամենայն հայոց հայրապետ դառնալը վավերագիրը թվագրված է 1866 թվականի մայիսի 7 Հայոց հայրապետի օրնությամբ պատմական վավերագիրը կպահվի Սուրբ Աչմիածնի արխիվում Հայկային պատկերասրահը հայտնայում է Լույս Սենցայել Մարտիրոս Սարյան Գիրքեվարվեստ Ցուցահանդեսի Երալեզով կատալոգը։ Այն ամփոփում է շուրջ 90 գրքային նկարազարդումներ անվանի գրողների ղաննակարչական եւ գրաֆիկական դիմանկարներ։ Նկարներին կից կան տեղեկություններ, մեջբերումներ։ Շնորհամձաս է տղի ունեցավ 1/25-ին Հայաստանի ազգային պատկերասրահի արտбаזיս գրադարանում։ Եղիշե Չարենցի 125-ամյակի շրջանակում Մարտիրոս Սարյանի տոն Թังգարանը հratoρακել է Չարենց Սարյան պատկերագիր քշովածում։ Այն հոդվածների, հուշերի, նամակների ձեռագրերի ընթրանի է։ Պատկերագիրը կազմել է գիտաշխատող Վարդուհի Ադամյանը։ Ներկածված են նույնիսկ մասնագիտական հանդրության համար նորահայտ իրողություններ։ Արամ Խաչատրյան համերգասրահում հունվարի 20-ին Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբը հյուրընկալել էր դպրոցականների։ Դպրոցականի ֆիլհարмония Երաշտական մարաթոն ծրագրի շրջանակում երեխաները ցանոթացել են Երաշտական գործիքների պահոցին, նվագախմբի ու համերգասրահի պատմությանը։ Դիรีժոր <N -dûrij -dûzor> Ռուբեն Ասատրյանի ղեկավարությամբ Ֆիլհարմոնիկը երախաների համար կատարել է դասական երաժշտության հանրամաճելի և սիրված գործեր։ Այդ թվում Կարեն Խաչատրյանի Չիպոլինո բալետային սյուիտը, Արամ Խաչատրյանի Դիմակահանդես սյուիտից Վալսը եւ Նոկտյուրնը հատվածներ Կայանե բալետից։ Մարթա տարապում է, երբ չի stanում այն, ինչ ուզում է, բայց նա ավելի է տարապում երբ չի կարողանում հասկանալ թե ինչ է ուզում։ Սա է ակվարիում Բեմադրության հիմնական ասելիկը։ Թատրոնտանիկում ստեղծագործական խմբի անդամները հայն իրենց ամենախենթ ներկայացումներից են համարում։ Ակվարիումի հեղինակը Պատրիկ Մարբայնն է, բեմադրողը՝ Ֆրիդա Յորկը։ Հունվարի 22-ը հայ մեծանուն կոմպոզիտոր եւ դաշնակահար Խորթային միության եւ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Արնո Պապաժանյանի ծննդյան օրն է։ Ի հիշատակ սիրված կոմպոզիտորի ցաղիկներ խոնարվել էին նրա հուշարձանին։ Արնո Պապաժանյանի անվան պետական երաժշտական քոլեջի երկչախումբը հանդես եկավ կատարումներով։